Բարև ձեզ, ես Այդան եմ Մխիթարյան, աշխատել եմ Շնգավիթի վարչական շրջանում որպես բակային հավաքարար, բանը նրանումն է, որ 2025 թվականի նոյեմբերի 7-ին, երբ որ ես եկել եմ կառավարության շենք բողոքի ակցիա անելու, որ ինձի որպես երրորդ կարգի ու անապահով մարդի չեն տրամադրում ծածկեր, խնդրում եմ մի միջամտեք ու օգնեք, որպեսզի կարողանամ ես իմ տանիքը վերանորոգեմ։ Դա հիմնական պատճառ է դառնում, որ կոմունալ բաժնի պետն էլ Սերգո Սարգսյանը ու Լյուդվիկը պատասխանատուն, որը մի ամիս առաջ հրաժարական է տվել պատասխանատու լինելու համար, ուրեմն ինձի բացակայ են դնում այս տարի հունվարից մինչև փետրվարի 31-ը, բայց հունվար ամսին ես ընդամենը իրանց ասելով իբր թե աշխատել եմ 10 օր ու ստացել եմ 68 հազար, 145 հազար աշխատավարձ ստացող մարդը, չհաշված փետրվար ամսին եմ ես աշխատել ու էլի անհիմն ինքը իրեն ինձ բացակայ է դրել։ Ուրեմն խնդրածս մի բան է, որ օգնեք բացահայտենք իրանց ստոր արարքը, հələ չհաշված կոմունալ բաժնի պետը Սերգո Սարգսյանը իրա բրիգադի հետ միասին ինձի անպատիվ խոսքեր է ասել, որը որ ես ձայնագրել եմ, ձայնագրություններն էլ կա իմ մոտ, ու նաև ինձի ծեծու ջարդի են ենթարկել, ու երբ որ ես ինձ ասել, իրանց ասել եմ, ինձի իմ աշխատավարձը վերադարձրեք, հələ չհաշված երկու անգամ էլ իրանք ինձի պրեմիայից զրկել են։ Բոլոր աշխատողները ստացել են, բացի ինձանից։ Հիմա խնդրածս մի բան է, որ մեր կառավարությունը գոնե մի փոքր ինձի օգնի ու աջակցի, որ ես կարողանամ արդարությունը որպես երրորդ կարգի հաշմանդամ, արդարությունը վերականգնեմ։ Խնդրում եմ։ Ներողություն, որ ասում եք անպատիվ խոսքեր են ասել, ծեծել են ձեզ, նախ դուք հաղորդում ներկայացրել եք դրա։ Հաղորդում ես ներկայացրել եմ քննչական, նաև ոստիկանություն եմ հաղորդումը տվել, ոստիկանությունը քննչական է տվել, քննչականը արտահայտվում է սենց, որ իբր թե այս պարագայում դատախազությունն է այդ փաստաթղթերս ուզել, որ ուսումնասիրի։ Ես դրանից հետո մի 5 րոպեվա ընթացքում գնացել եմ դատախազություն, դատախազությունը փաստացի ինձ բան է անում, արտահայտվում է, որ իրանք այտենց մարդու անուն ազգանունով փաստաթուղթ չեն ուզել, այտենց փաստաթուղթ չկա որպես քննչական վարույթ։ Երբ որ ես շուռ եկա, ասեցի, ժողովուրդ, սուտ եք ասում, այտենց բան չկա, քննչականը, դատախազությունը չի ուզել, ուր են փաստաթղթերը, իրանք արտահայտվում են, որ մենք տվել ենք իրանց, չգիտենք ինչ են արել թղթերը։ Դե եթերային չի, ես ինքս չեմ կարող թույլ տալ, բայց կարող եմ կադրերը ձեզի մեծ հաճույքով տրամադրել։ Իսկ ովքեր են եղել։ Կոմունալ բաժնի պետը ու իրա թիմակից ընկերները։ Երկու հոգու եմ ճանաչում, մեկը կոմունալ բաժնի պետն է, մեկին անունով չգիտեմ, իսկ մնացածը իրա ընկերներն են եղել։ Իսկ երբ է այդ դեպքը։ Այդ դեպքը եղել է այս տարվա փետրվարի 23-ին։ Մարդու իրավունքների Մարդու իրավունքների պաշտպանին դիմել եմ, այդ գործը ընթացքի մեջ է, հələ պատասխանը չեն տվել։ Դուք հիմա կառավարությունից Կառավարությունից ընդամենը խնդրանքս մի բան է, որ օգնեն, այս ամեն ինչը շատ շուտ բացահայտվի օրենքի սահմաններում։ Հիմա դուք չեք աշխատում։ Հիմա ես չեմ աշխատում մոտ 1 ամիս է։ Դուք ընտանիք ունեք։ Ընտանիքը ես ու իմ վատառողջ մայրն է, որը որ իմ մայրը ստանում է ընդամենը 68 հազար դրամ թոշակ, 36 հազար դրամ էլ ես եմ թոշակ ստանում հաշմանդամությանս համար, քանի որ իմ աչքիս մեկը չկա, վիրահատված է։ Ներողություն, մի հատ նորից կասեք, որտեղ եք աշխատում։ Շնգավիթի վարչական շրջանի կոմունալ բաժնի հսկողության տակ։ Իմը Այդա Մխիթարյան։